इनके छिया से खफेल पार उधाई रही क्या नहीं धीरा लोड़न पार उधाई रही क्या नहीं ये सिंह बात बान आने ही बोलते ये आप पेट का भाव खास नहीं काम नहीं दरवेला पेट पलास मासी शीशे जैन की बराबर जैन काम और चली बोल पोख की चूड़ी शमर छबाखे ना հակասական ցուցմունքներ ինչու էր կաֆելագործը ցանկանում վախեցնել Պարուհիր Հայրիկյանին կարող է անձնական ինչ որ մի հատ բան ունեն որ ես տղին չի ուզում ինձ ասի անզուշաբար տապա ես չեմ ուզում իրան կապցնել խփե իակոմը կրակե տեսնում ես ես ազգի դատա կողմ իրական իրաց կապանան դիցը ինչ կապը կվարքան Սետրակյանի հետ մնացած տված ցուցմունքները իմ տված Սաղել Սուտը։ Սրա 1 մետրը 110 դրամ է։ Եթե ավելացնում ենք ավելացրած արժեքի հարկը, ապա 20% ավելանում է 110 դրամին պլյուս 20%։ Կատարողական ակտերով ստացել են 36000 դրամ։ Սա էլ փայտ է, սովորական փայտ, որի շուկայական գինը 230000 դրամ է։ Գիտեք այդ նույն շինարարը որքանով է սա գնել 1600 դրամով։ Նախարարը ցույց է տալիս փայտը եւ ասում սա էլ թանկարժի, բայց էժան է գնվել։ Այո, ճիշտ է ասում, շատ ճիշտ է ասում, մենք ուրիշ բան չենք ասում։ Եթե ես մալուխ գնել եւ այդ գնով այդ մարդու գլուխը պետք է ուղակի փոխվեր, այդ մարդը չպետք է լինել։ Էժան փայտն ու թանկ մալուխը չարաշահումների վերաբերալ համաձայնություն չկա։ Այդ քո հորտնից այդ փողը չի բերել, որ ինքը չկատարված աշխատանքների դիմաց որոշելա վճարել։ Եթե պետք է մեկ անգամ երևս շոուսա լինի, այդ շոուներից օգնել ենք։ Ինչ համակարգ կարող ենք մշակել, որ մարդը ուզենա կողանա, բայց չկարողանա կողանալ։ Այսօր ուղիղ ժամը 22-ին Կիրակնորիա Հորիզոն, թաքնված եւ ակնհայտ անցագործությունների մասին։